Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Հիմա կաս։ Շատ լավ, պարոն Մանուկյան, խնդրեմ դուք պարոն Ազանյանից բան չհասկացա։ Իրականում երբ որ ձևավորեց խորհրդարանը առաջին իսկ հնարության դեպքում ճանաչել եմ ապրիլյան քարորիայի քննիչ անդաժողովի եզրակացությանը, որ այդպես էլ հանրության համար մնաց որպես գաղտնի փաստաթուղթ։ Եվ հատկանշական է, որ ապրիլյա պատերազմի 2016 թվականի ռազմական գործողությունների ասեմ քննությունը, ռազմական գործողությունները, որը սանձազերծվեցին, երբ որ իշխանության էր հանրապետական կուսակցությունը, քննությունը եղավ այն ժամանակ, երբ որ հանրապետական կուսակցությունը այլևս իշխանության չէր։ Եվ դա բնականաբար նաև թույլ էր տալիս օբյեկտիվություն ապահովել, թեև բազմաթիվ հարցեր կան այդ ձեկությում։ Եվ պարոն Աբրամյանի ասածն է, տվյալ դեպքում օբյեկտիվ քննություն հնարավոր է, երբ որ քննիչ հանձնաժողովի մեծամասնությունն ասեմ, մեծամասնությունը չի պատկանում այն քաղաքական ուժին, որի իշխանության օրոք սանձարձերծվել է Ադրբեջանի կողմից պատերազմ Հայաստանի և Արցախի հանրապետությունների նկատմամբ։ Եվ շարժառիթներից մեկը սա է, բազմաթիվ այլ փաստեր կարող ենք ասել, նույն պարոն Ազարյանի հիշատակած, այն օրը, երբ որ հրապարակվեց քննիչ հանձնաժողով ձևավորելու մասին փաստաթուղթը, այդ օրը առավոտյան հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը զանգարել է, կարծեմ, Տիգրան Աբրամյանին, Գեղամ Նազարյանին, ինձ, և տեղեկացրել է, որ մի հսկայական փաթեթ արդեն ուղարկվել է պաշտպանական ոլորտին վերաբերվող, և լավ կլինի արագ ծանոթանանք, որպեսզի այս հարցերը քննարկենք, որը մեր պարտականությունն է, և մենք պատրաստակամ ենք ու լինելու ենք այդ բոլոր հարցերի քննարկմանը ակտիվ մասնակցել, որովհետև վստահ ենք, որ մեր երկրի պաշտպանունակության, անվտանգային համակարգի արագ կարգավորման հարցերը շատ կարևոր են մեզ համար։ Բայց որևէ մեկին, որպես հանձնաժողովի անդամ, նույնիսկ մարդկանորեն, որևէ ձև հասկանալի չի, որևէ մեկին տեղյակ չի էլ պահվել, որ գիտեք, այսօր այս քննիչ հանձնաժողովն է ձևավորում։ Ընդդիմությունը մի քանի անգամ քննիչ հանձնաժողովներ ձևավորելիս միշտ ազգային ժողովի ղեկավարության հետ խորհրդակցել է, որպեսզի գտնի այն լավագույն ձևաչափը, այն լավագույն ձևաչափը, հիմնական թիրախները, որի շուրջ գործելու է քննիչ հանձնաժողովը, որը տվյալ դեպքում իշխանության խմբակցության կողմից ամբողջությամբ մի կողմ է դրվել և ինքնուրույն են որոշումը կայացրել, գումարած դրան աստող ամիսներին իշխանության ներկայացուցիչների, հանձնաժողովի նախագահի կողմից բազմաթիվ անգամներ եղել են հայտարարություններ, թե ովքեր կարող են ընդգրկվել այս հանձնաժողովում, այդ թվում որպես փորձագետներ, և այդ հայտարարությունները և այն անձանց մասին, որ հրապարակումներ եղել են, խոսում է մի բանի մասին, որ դժվարությունը լինելու որևէ օբյեկտիվ եզրակացության հանգել։ Եվ դրա համար, որպես հանձնաժողովի անդամ, ինքնաբերաբար նաև քննիչ հանձնաժողովի անդամ, մենք հիմա լքում ենք դալիճը, մեր որոշումներում մենք ենք որոշումը կայացնում մեզ համար, և եթե մարդ ես, մի օր նպատակարմար համար ենք, կարող է կանք շարունակենք մասնակցել, բայց կրկնում եմ, այս բոլոր փաստարկների հիման վրա, ինչպես մեր երկու խմբակցություններն են հայտարարում, մենք չենք մասնակցում քննիչի աշխատանքներին, շնորհակալ եմ։ Եվ ևս մի կարևոր բան, վերջին երկու օրերին իշխանական պատգամավորները շատ այսպես ջղագերգիր գրություններ են գրում, մի փաստ ասեմ, հարգելի լրագրողներն երևի չհիշեն, ապրիլյան քննիչ հանձնաժողովում նույն իշխանության շատ հարգված բոլորի կողմից Սասուն Միքայելյանը հրաժարվել է քննիչ հանձնաժողովի աշխատանքներին մասնակցել։ Լավ, հիմա միջև լքել է, մի վարկյան, հարգեք գոնե, մի վարկյան, չէ, մի վարկյան, Սասուն Միքայելյանը չի մասնակցել, որտև գաղտնիության հետ ուներ խնդիրներ, չի լրացրել այն փաստաթղթերը, որը նաև չի լրացրել Գեղամ բանը, Արթուր Ղազենյանը, դրա համար չի մասնակցել, եթե լրացներ, բնականաբար պետք է մասնակցել։ Հաջորդը, մի վարկյան էլի, պարոն Աբրամյան, դուք ձեր ասած ասիք, ես չհասկացա, դուք ըստ ձեր ցանկության եք որոշելու ինչ որ մի պահի մասնակցեց, թե չէ, այդպես չի լինում, ասեմ ձեզ, բայց հիմա ես չլսեցի, պարոն Աբրամյանից լսեցի, որ իրենք չեն մասնակցելու, Գեղամ Նազարյանից բան չհասկացա, պարոն Անուկյան, չեք մասնակցելու, որպեսի մենք հեսա որոշում տիկայացնենք ձեր չմասնակցության մասին, որտեղ հանձնաժողովը պետք է իր աշխատանքները կազմակերպի, նաև իրավական որոշում, այո, իրավական որոշում կայացնենք, իսկ ինչ վերաբերվում է
ապրիլյանի եզրակացություն, այո, դուք ճիշտ եք, դուք այն երեքից մեկն եք, որ ցանոթացել եք։ 4 ամսվա ընթացքում, որ թույլտվությունները տրված են եղել, գաղտնիություն, հա, ռեժիմից օգտվելու, դուք, ես ճշտել եմ առաջին բաժնի պարոն Աբրահամյանը եւ Արծվիկ Մինասյանը, բայց դուք տեքստն եք կարդաց, ես կուզեի, որպեսզի դուք նաեւ ձայնագրությունները լսեք, եւ հատկապես երկու ձայնագրություն հնչեցնում եմ. Բանկոչյան ղեկավարի եւ Սերժ Սարգսյանի, մնացածը ինչքան ուզում եք լսեք։ Պարոն Քոչարյան, լավա հիշեցրեցիք, որտեղ մենք չենք լինելու, բայց արխիվները լինելու։ Դուք մեզ հետ եք լինելու։ Չէ, մենք չենք լինելու, ձեզնից կսած, բայց արխիվները մնալու են։ Խնդրում եմ, ապրիլյանի եզրակացությունը ամբողջական սարք է, Քրիստինե Պողոսյանի ստորագրությունը դրված չի։ Դա Քրիստինե Պողոսյանի պրոբլեմն է։ Չէ, պատմության պրոբլեմն է։ Չէ, որ Երևա պատգամավորի, ուրեմն ինքը դուք էլ մի ստորագրեք, բայց դուք հիմա ձեզ զրկում եք հատուկ կարծիք ունենալու իրավասությունից։ Դա ձեր իրավունք է։ Պարոն Քոչարյան, ինչի համար եմ ասում, որովհետև պատմության համար, երբ որ պատմաբաններ ուսումնասիրեն, պարզ կդառնա, որ իշխանության մի պատգամավոր չի մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին, մյուս անդամն է չի ստորագրել, ենթադրելի է, որ համաձայն չի եղել եզրակացության։ Պարոն Մանուկյան, դուք թողեք պատմությունը, պատմությունը այդ ամբողջ փաթեթը դեռ շատ է այսպես տանելու, բերելու, որովհետև ամենակարևորը, դուք ճիշտ եք ասում, որ ապրիլյան քնիչ հանձնաժողովը տվել է եզրակացություն, 97-ից բաղկացած, ուրիշ բան, որ ես շատ կուզեի, որ դա հասարակության դասանելի լիներ, եւ նորից եմ ես փորձելու պատկան մարմինների հետ ճշտեմ, գուցե գաղտնիության հետ կապված խնդիրները հիմա ավելի մեղուված են, բայց դա անցյալինն է, այն ինչ որ մենք ուսումնասիրենք, դուք ծավալը պատկերացրեցիք, գոնե պարոն Աբրահամյանը հաստատ պատկերացրեց, ինչի հետ են գործ ունենալու։ Եվ ես կուզեի, որպեսզի դա այդ գիտակցումը ոչ թե քաղաքական որոշում կայացվեր, այլ յուրաքանչյուրը, պարոն Նազարյան, դուք շատ բան կարող եք այդտեղ անկաշկանդ, ում առաջարկեիք հրավիրվելու էին, որ պաշտոնյային ուզեիք, ինչ հարց ուզեիք տալու էին, բոլորը ձայնագրվելու էր, բայց դա որպեսզի մանրամասն տեսնեիք ոնց է արվել ապրիլյանի եզրակացությունից բացի ձայնագրություններ 90 ժամ այնտեղ է, բարի եղեք, խնդրում եմ, նայեք, որպեսզի տեքստերի մեջ չգրեք հանձնաժողովի նախագահի օբյեկտիվության նկատմամբ կասկած ամոթած բան չկա, նայեք, տեսնեք, այնտեղ օբյեկտիվության խնդիր կա, թե չկա։ Պարոն Մանուկյան, հետո էկրանի առաջ կարակ ասեք, կա, հետո դուք էլ գիտեք, որ այդպես չի։ Շնորհակալություն, մենք շնորհակալ ենք մեր աշխատանքը, մեր